աշակերտները իրեն սկզգան ավելի հարմարավետ, իսկ դասաprocesը կանցնի ավելի հաճելի պայմաններում։ Իսականդ պատերին եւ հնությունից ճրճրացող տախտակե հատակին հրաժեշտվող ֆիզկուլտուրայի ուսուցչուհին արդեն ամբողջությամբ վերանորոգված դահլիճ վերադառնալու ժամերն է հաշվում։ Եվս մի քանի օր եւ Երևանի թիվ 86 հիմնական դպրոցի աշակերտները դասերն ամբողջությամբ նոր մարզադահլիճում կանցկացնեն։ Շենգավիթ վարչական շրջանում գտնվող եւ մոտ 400 աշակերտ ունեցող այս դպրոցում շինարարությունն արդեն ավարտվել է, նախկինում այն նույնիսկ անհրաժեշտ գույք չի ունեցել։ Ֆիզիկական դասիրակության համար բնականաբար պետք է միջավայրը նախ լինի բարեկարգված, որ այսօր մենք տեսնում ենք այդ բարեկարգումը, և հագեցած լինեն մարզագույքով։ Այժմ ավելի իսկ հաճույքով, ավելի երեխաները բարձր տրամադրությամբ կանցկացնեն դասերը։ Հայաստանի ևս 29 դպրոց պետական ֆինանսավորմամբ վերակառուցված մարզադահլիճներ կունենա։ Սա չի վերաբերում 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրում ընդգրկված կրթօջախներին, քանի որ այստեղ նաև ամբողջությամբ նոր մարզադահլիճներ են կառուցվելու։ Ակնադիտվել են բոլոր մարզերի դպրոցները և մարզադահլիճների կոնկրետ մասնաշենքերի վերակառուցման մասով ընտրվել են այն դպրոցները, որոնք համեմատաբար բարեկարգ վիճակում են, բայց այս մասնաշենքերը ունեն շինարարական միջամտության կարիք, դրանք գրեթե հավասարաչափ բաշխված են բոլոր մարզերում։ Վերակառուցվող մարզադահլիճները հագեցված են լինելու անհրաժեշտ գույքով։ Աշակերտների համար նախատեսված հանդերձասրահները հարմարեցված կլինեն նաև հաշմանդամություն ունեցող աշակերտների համար։ Մարզադահլիճների և հանդիսությունների սրահների կառուցումը և ժամանակակից պահանջներին համապատասխան այս ենթակառուցվածքները ունենալը հատուկ կարևորություն է տրվում սրան, բխեցնելով մեր կրթության հովանդակությունից, նրանից, որ մեր համար շատ կարևոր է, որ երեխաները բացի ակադեմիական գիտելիքներից նաև մշակութային ու մարզական բավարար, այսպես ասեմ, հնարավորություններ ունենան իրացվելու, և դպրոցում այդ հնարավորությունները հնարավորինս բազմազան լինեն իրենց համար։ Այս մարզադահլիճների կառուցման և վերակառուցման համար 3-րդ երամսյակի հաշվետվությամբ պետական բյուջեից արդեն հատկացվել է մոտ 408 միլիոն դրամ։ Տարեվերջին կարծում եմ այս թիվը ականորեն փոխվելու է, որովհետև սեպտեմբեր ամսից են ավարտվում շինարարությունները, և ֆինանսական պատկերը շատ ավելի տարեվերջյան հաշվետվություններում կարծում եմ ավելի ամբողջական և վերջնական կլինի։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից հայտնում են, մարզադահլիճների կառուցում վերակառուցումը այսքանով չի սահմանափակվելու, կշարունակվի նաև հաջորդ տարի։ Քրիստինե Թորեսյան, Արտակ Գևորգյան, Լուրեր,